Ելենա Արշակյանի «Ուրիշի ընտանիքը» սերիալում Նորոն, չնայած դեռ խոր վշտին ու ներքին տարաձայնություններին, չի կարողանում ամբողջովին անտարբեր լինել Մագդայի հանդեպ։ Նա Էդոյին խնդրում է պարզել, ինչպես է Մագդայի ձեռքը։ Էդոն համաձայնում է և ուղևորվում Մագդայի տուն։ Դրան մոտ նրան դիմավորում է փոքրիկ Արևիկը, մանկական անմիջականությամբ ու ջերմությամբ։ Նա գրկում է Էդոյին և անկեղծ խնդրում, որ հաջորդ անգամ այցելության ժամանակ դասի չլինի, որպեսզի իրենք էլ տեսնվեն։ Նա նաև հիշեցնում է Էդոյին Նորոյի խոստման մասին, իր հետ ընկերություն անելու վերաբերյալ, սակայն ավելացնում է, որ դրանից հետո Նորոն այլևս չի եկել։ Արևիկի անկեղծ խոսքերը հուզում են թե Էդոյին, թե Մագդային։ Քիչ անց, երբ Էդոն ու Մագդան մնում են մենակ, Էդոն հայտնում է, որ Նորոն հետաքրքրվել է Մագդայով, սակայն Մագդան կտրականապես մերժում է այդ միտքը։ Նա ասում է, որ արդեն հանդիպել է Հասմիկին, ով իրեն ներկայացել է որպես Նորոյի ներկայիս ընկերուհի, հայտարարելով, թե իր ու Նորոյի հարաբերությունները բավական լուրջ են։ Էդոն շփոթության մեջ է ընկնում։ Նրա համար դա լրիվ նորություն էր։ Նա պնդում է, որ Հասմիկն իրականում զառանցել է և որ նման բան չկա։ Մագդան, չնայած դեռ վստահ չէ ինչին հավատալ, խորանում է իր մտքերի մեջ լի հարցերով։ Նույն ժամանակահատվածում Նորոն վերադառնում է տուն լուրջ տրամադրությամբ։ Նա խոսում է Էլիզի հետ, բարձրաձայնելով իր մտահոգությունը։ Ասում է, որ Էդոն, ում համար Էլիզը երկար ժամանակ շատ թանկ մարդ էր, հիմա խորապես հիասթափվել է նրանից։ Նորոն ցանկանում է հասկանալ, ինչ է տեղի ունեցել, ինչն է պատճառը։ Էլիզը բացատրում է, որ իրականում մեղավոր չէ։ Նա ասում է, որ Հասմիկն է Էդոյին սխալ պատկերացում տվել, ասելով իբր իրենք ընկերություն են անում։ Այս խոսքերը հունից են հանում Նորոյին։ Նա զայրանում է ոչ միայն Հասմիկի խառնվելու փաստի վրա, այլև այն բանի, որ Էլիզը նրան այնքան մոտ է թողել, որ հիմա Հասմիկը վստահաբար միջամտում է իր կյանքին ու նույնիսկ վտանգում է Էլիզի հեղինակությունն ու անձնական հարաբերությունները։ Իսկ Արշակի տանը իրադարձությունները սկսում են նոր շրջադարձ ստանալ։ Նոր դայակը, երիտասարդ ու առեղծավայզին մի կին, սկսում է աշխատանքը։ Ակնհայտ է, որ նա հետաքրքրված է ոչ միայն աշխատավարձով։ Արշակի ներկայությունը նրա վրա ազդում է, և սա արդեն նշան է, որ նոր խաղացողների մուտքը կարող է նոր խառնաշփոթ առաջացնել, հատկապես եթե այդ հետաքրքրությունը անցնի մասնագիտական սահմանները։ Հարգելի հետևորդներ, ինչպես կվարվի Նորոն, երբ իմանա, որ Հասմիկը խաբել է Մագդային, ասելով իբր իրենք ընկերություն են անում։ Գրեք մեկնաբանություն։